ես մի հատ կնայեմ անկետական այդ որոշումները, որ հենց այս վարույթի ընթացքում պետք է հիմնական առարկա։ Երբ կարող ենք ասել։ 2019 թվականի օգոստոսի 2-ին Երևան քաղաքի ընդհանուր առողջության դատարանի եւ դրա դեմ բերված վերաբերյալ դատարանի քնիչի գործողության թարգմանությունը դրամատերի վերաբերյալ քնիչի որոշումների դեմ ողորմները ենթակայ ընդհանուր գործի ըստ էության քնիչի ժամանակ թարգմանությունը դրամատերի։ Այսա ես մի հատ գտնեմ պաշտպանության կողմից։ Հակել դատան, այն քրեական դատավարության օրենսգիրքը, որով առաջնորդվում են պաշտպանները, այսինքն մեզ հասանելի քրեական դատավարության օրենսգիրքը, նախատեսում է դատավարության սկզբունքներ, որոնք շատ պարզ են, պրիմիտիվ են ընդհուպ, ուսուցանվում են դեռևս իրավաբանական ֆակուլտետում երկրորդ ուսում, և ցանկացած իրավաբանի դիպլոմավորված դրանք հայտնի են։ Այս սկզբունքների պահպանումը ինչի կդարձնում ամբողջ քրեական դատավարության գործընթացը։ Երկրորդ կարծիք ես ուղղակի չեմ հանդուրժում որևէ իրավաբանից, ով կասի, որ անձը կարող է մասնակցել քրեական դատավարության առանց իրեն հասկանալի լեզվով իրեն առաջադրված մեղադրանքի և դրա հիմքերի մասին տեղեկություն ստանալ։ Այս պրոցեսում մենք տեսնում, որ քրեական դատավարության սկզբունքները ոչ միայն անտեսվել են, այլև, չգիտեմ, ոտնահարվել են կոպիտ եղանակով ու ոչ միայն վարույթ իրականացնող մարմնի կողմից նախաքննության ընթացքում, այլև ձեր կողմից։ Որտեղ դուք ես գործը վարույթ եք ընդունել, արդեն շուրջ 1 տարի քննություն եք իրականացնում, շուրջ 1 տարի արդեն պարոն Խաչատուրը զրկված է իր ամենաառանցքային ու ամենապրիմիտիվ շարադրանքի տեսանկյունից իրավունքներից, ու այս պայմաններում դուք շարունակում եք դատականությունը։ Այս հարցը պետք է որ առաջ լուծված լիներ, արդեն իսկ այդ նյութերը տրամադրված լինի, թե քննարկելու բանը չկա։